Ողջունում եմ Արարատյան դաշտավայրի աշխատասեր և ուժեղ ժողովրդին։ Շնորհակալ եմ, որ առաջին օրից կանգնած եք մեր կողքին, հանուն հայրենիքի փրկության։ Մեր նպատակն է, որ Արարատի մարզի յուրաքանչյուր բնակիչ իրեն զգա պաշտպանված, իսկ գյուղատնտեսությունը ստանա պետական լիակատար աջակցություն և դառնա եկամտաբեր։ Մենք թույլ չենք տա մեր սահմանների թուլացում։ Արտաշատը, Արարատը, Մասիսը, Վեդին ու Երասխը պարտավոր են հաղթել չարին։ Մենք միասին տալու ենք այս չարի վերջը, վերջ չարիքին, վերջ վախին, վերջ աղքատությանը։ Ուժեղ Հայաստանը գալիս է։